Մայր դառնալը կնոջ ամենամեծ ուրախությունն է, որովհետև շարունակվում է մարդկությունը, իսկ երեխան դառնում է ընտանիքի ամրության, զույգերի երջանկության հիմնական առավոտչը։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի գինեկոլոգ Վիրաբույժ Զարուհի Գրիգորյանն արհեստավարժ է։ Հմուտ շատ լավ պատկերացնում է իր մասնագիտության բարդ պատասխանատու լինելը։ Աշխատում է մեծ ցիրով եւ նվիրվածությամբ, եւ բժշկուհու պացիենտները միշտ գոհ ու երախտագիտության զգացումով են հեռանում նրա մոտից։ Սովորել է Երևանի պետական բժշկական համալսարանում, այնուհետև օրդինատուրան անցել մոր եւ մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնի մանկաբարձության եւ գինեկոլոգիայի բաժանմունքում։ Նա նաև լավ հոգեբան է, կարողանում է ստեղծել փոխադարձ կապ հիվանդի հետ, եւ ամենօրյա տքնաջան աշխատանքն իր դրական արդյունքը երկար սպասեցնել չի տալիս։ Ու բժշկուհին էլ ավելի մեծ եռանդով, նոր ուժերով է առաջ շարժվում, սրտի անկյունում պահելով կանանց երախտիքի շռայլ խոսքերը։